Սիրելի հայրենակիցներ, քարչական նյութերի վրա տեսնելով իմ նկարը հիշեք, որ այս երկու շաբաթների ընթացքում ես նրանց միջոցով խոսելու եմ ձեզ հետ։ Սիրելի հայրենակիցներ, քարչական նյութերի վրա տեսնելով իմ նկարը հիշեք, որ այս երկու շաբաթների ընթացքում ես նրանց միջոցով Սիրելի հայրենակիցներ, քարչական նյութերի վրա տեսնելով իմ նկարը հիշեք, որ այս երկու շաբաթների ընթացքում Սիրելի հայրենակիցներ